Բաց դիտահորը վթարի պատճառ Toyota մակնեշի մեքենան Գյումրու Մուսայելյան փողոցում փորձելով շրջանցել դիտահորը բախվել է մետաղյա կառուցատարին։ Վթարի հետևանքով ավտոմեքենայի դիմային հատվածը վնասվել է։ Տեղի բնակիչները նշել են, որ դիտահորն արդեն 6 ամիս է ինչ բաց է եւ այն փորձել են ծածկել իրենց ուժերով։ Գյումրու քաղաքապետարանից հայտնել են, որ դիտահորի նորոգման ուղղությամբ աշխատանքներ կտարվեն։ Նշենք, որ մեր նկարահանման պահին էլ եւս 1 ավտոմեքենա նույն պատճառով վնասվել է։ Ես փողոցով սս ուղիղ կերտայի, ես լուկի կարիշկեն ստեղաց բաց էր, սս հարվածել եմ, ես օրին ենք է մեր ավտան։ Ես դիտահորը միշտ բաց է եղե, համե բարայի տարազնը կարիշկա չէր, չինեմ ինչ է ժեշտիկը դորը համիկանը գարեք, դուք եք տեսնիք, ու շատ բատ է որսպես է մեր վիճակը։ Տերեղնով էլ չկա, մարդիկ էլ չգիտեն ուր դիմեն, ես հուսով եմ նմանատիպ դեպքերում իրոք կդիմեն ձեր օգնությանը, որպեսզի տեղակ պահեն ժողովրդին, թե ուր կարելի է դիմել, ումից կարելի է պահանջել։ Բնականաբար, եթե պահանջատեր լինենք, իմ պատկան մարմիններն էլ արդեն իրենց գործը ավելի հստակ կկատարեն։